Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հունվարի 22։ Վայ Սիոնում ապահով նստողներին և Սամարիայի սարի վրա վստահացողներին, ազգերի գլխավոր նշանավորներին, որոնց մոտ գալիս է Իսրայելի տունը։ Ամովս 6-րդ գլուխ առաջին խոսք։ Ամովսի թղթի 6-րդ գլխի առաջին խոսքերը շատ տարօրինակ են հնչում և հակասում են ունայն աշխարհի գաղափարներին։ Վայ նրանց, ովքեր անհոգ են ապրում։ Մենք պատրաստ ենք ասել, երջանիկ են նրանք, ովքեր անհոգ են ապրում, ովքեր չեն զգում աղետներ և չեն վախենում դրանցից, ովքեր պառկում են փափուկ ու տաք անկողնում և ոչնչի մասին չեն անհանգստանում։ Եվ մենք իմաստուն ենք համարում նրանց, ովքեր դա անում են, ովքեր լողում են վայելիչ հաճույքների մեջ և չեն հետաքրքրվում, թե ինչպես է ընթանում աշխարհը։ Լավ ապրող են համարվում նրանք, ովքեր հոգ են տանում իրենց մարմնի մասին և չափազանց շատ են զբաղվում դրանով։ Եվ այստեղ մեզ ասվում է, թե ինչպիսին է նրանց այդ հանգիստը և ինչ է այդ վայը։ Այստեղ նկարագրվում է նրանց հպարտության, ինքնավստահ ապահովության և մարմնական երևելիությունը, որոնց համար Աստված պիտի հաշիվ պահանջի նրանցից։ Նրանք ունայնորեն հպարտանում էին իրենց արժանապատվություններով և կարծում էին, թե դրանք իրենց պիտի ապահովեն սպառնացող դատաստաններից և պաշտպան լինեն Աստծո ու մարդկանց բարկությունից։ Սիոնում բնակվողները կարծում էին, որ սա բավարար պատիվ և պաշտպանություն էր իրենց համար և որ նրանք կարող էին այնտեղ հանգիստ լինել առանց չարիքից վախենալու։ Քանի որ այն ամուր քաղաք էր, լավ հիմնված և բնությամբ և արվեստով, և որովհետև այն թագավորական քաղաք էր, որտեղ գտնվում էին Դավթի տան գահերը, քանզի Հուդայի մայրաքաղաքն էր, ուստի իսկապես մեծ, և հատկապես որովհետև այն սուրբ քաղաք էր, որտեղ գտնվում էր Իսրայելի տաճարն ու վկայությունը։ Ուստի այնտեղ բնակվողները կասկած անգամ չունեին, որ Աստծո սրբավայրը կլինի իրենց սրբավայրը և կպաշտպանի նրանց նրա դատաստաններից։